Ողջույն, սա իմ առաջին յութուբյան վլոգն է և ես արդեն հայտնվելու եմ նաև YouTube-ում։ Հուսով եմ նայելու եք, հուսով եմ support եք անելու, որտեղ այսքան տարի հազիվ որոշում եմ կայացրել լինել նաև YouTube-ում, այնպես որ սպասելու եմ ձեր support-ին, կոմենտներին, որ հետո վերջում են ասում, լավ։ Այսօր նկարում ենք մի գեղեցիկ օր հեռուստասերիալի backstage կադրեր, տեսնենք ինչ է կատարվում նկարման հրապարակում, ինչպես են իրենց դրսևորում երեխեքը։ Դու այնքան անտակտ ես։ Կարևորը երեխեքը լավն են։ Կադրից դուրս մենք իրար ատում ենք իրական։ Ո՞նց ես վերաբերվում, որ քո հետ բլոգերներ են խաղում ինչ-որ։ Սաղ ուզում են առաջ գնան էլի հոր ձևով, չեն կարող ուրիշ ձև։ Գնա պարապի։ Իրական կյանքում էլ ենք վեսիներ դարել։ Համաձայն ես, որ մի ընտանիք եք դարձել։ Եթե ես այդ ընտանիքում կամ, ուրեմն հալել է սաղին։ Ճիշտը պատմեմ, հա։ Մյուս օր կարող են նույնիսկ թատրոն մխրճվեն, հասկանում ես, մենք Չէ, ինչ վտանգի թատրոն տակ ենք։ անընդունելի է, որպեսզի նրանք մտնեն։ Բայց մի բան եմ ուզում ասել, բլոգերների նկարվելը իրենց մեղավորությունը չէ։ Մենք սիրում ենք բոլորին, բոլորը շատ լավ մարդիկ են եւ շատ լավ գործունեություն են ծավալում իրենց ասպարեզում։ Ես վստահ եմ, որ իրենք նաև այս ասպարեզում շատ լավը կլինեն։ Այո, եթե լինեն աշխատասեր։ Այո, եթե լինեն աշխատասեր։ Բայց ինչ ճիշտ, այդտեղ կա անարդարություն, ես դերասանների անուններից էլ կարող եմ խոսել, որ չի կարելի։ Հեսա կգնանք ռեժիսորին։ Ամեն մարդ պետք է զբաղվել իր գործով։ Հեսա կգնանք ռեժիսորին Շնորհակալություն։ կհարցնենք, Ես էլ ինչու է չպիտի բլոգերները դառնամ նկարվում, ինչու՞։ Այսօր իմ առաջին նկարանումն էր։ Այո։ Մերսի։ Ամեն ինչ լավ է անցնում։ Չէ, լուրջ, շատ լավ է։ Հավես է, որ դու խաղում ես էլի տենց թինեյջերների հետ ու ընկերանում ենք էլի պայտակ։ Ես հիմա այդ տարիների մեջ եմ, 11-րդ դասան եմ ես, նոր եմ փոխում 12-րդ դասան։ Ոնց որ ինձ եմ էլի խաղում, իմ տարիքն եմ խաղում։ Այդ առումով շատ լավ է։ Այո, դպրոցում մեր դասան կոնկրետ չէ, բայց ընդհանրապես սերիալի մեջ նենց դեպքեր ա լինում, որ իրական կյանքում հանդիպում է շատ ու շատ լավ է, որ սերիալը բարձրաձայնում է այդ դեպքերը։ Ես շատ հավանել եմ միտքը ու ինձ թվում է միտքը շատ արդիական է։ Դպրոցը բուլինգի մեծ հարթակ է, որտեղ երեխաները գտնվում են շատ վատ ըմբշամարտի մեջ։ Փրկություն։ Երեխեք, ես էլ եմ բուլինգի ենթարկվել, երդվում եմ։ Չեն ենթարկել, ես եմ ենթարկել եւ ես հասկանում եմ։ Ըստ ձեզ ես սիրուն եմ։ Ես ուրեմն մի քանի տարի դպրոցում ենթարկվել եմ բուլինգի որպես գեշ։ Այնպես որ եթե մտածում եք, որ Բելային անկապ են թիրախավորում, ես էլ եմ տես թիրախավորվել։ Ինձ իմ դասային տղեն գցում էր վար, որ ծիծաղային։ Ես Արաքսին support եմ անում։ Ամենաշատը շատ եմ սիրել Բելլային, Բելլան շատ-շատ լավն է։ Ես Բելլան եմ։ Բելլա նշանակում է գեղեցիկ։ Այսյան հրաշք է ուղղակի, առանց Այսյայի հնարավոր չէր այս ֆիլմը նկարել։ Բնականաբար Ասիայի։ Կյանքս կերել եք արդեն։ Կփորձեմ մի բան անել։ Կանում կերպարը շատ ստացված է, թե որպես ռեժիսորական, թե որպես դերասանական առումով, ահա որ ստացված կերպար է իմ համար։ Բայց ինձ մի հատ հարց է հետաքրքրում, խե 20,000 դրամ դրած քո չխոլի հետև։ Սերեք, դերեմն դե ինչ ուրիշ լեզու եմ խոսում։ Երեք սերիալի կերպարները, Մելսը, Այսինքն սիրահարված ես։ այս ոչխարը, Ես ինձ տեսնում եմ բացարձակ գերազանցիկ ու ինտելեկտուալ գիգանտ։ Ժասմինը։ Ժասմին։ Լավ, այսքան պրիմիտիվ։ Մեր ռեժիսորը Հայկը Վարդանյան, ծանոթացեք։ Մեր առաջի սերիան, եթե դուք մի անգամ եք նայել, ինքը արդեն նայել է մի 100 անգամ։ Եվ ուզում ենք իմանալ, արդյոք արդեն ունեք սիրելի կերպարներ։ Ասեմ առանձնացնի, բոլորին շատ սիրում եմ, բոլորը սիրված կերպարներ են իմ կողմից։ Իսկ մարդիկ ինչ զարգացումների սպասեն։ Ֆանտաստիկ զարգացումների, մենակ հետաքրքիր, գեղեցիկ օրեր եք ունենալու դիտելով մեր պրոյեկտը։ Շնորհակալ ենք, ձեզ չխանգարենք, որ հետո չասեք ստոպ եղավ ձեր պատճառով։ Ապեկ արագ խոսակ։ Գնացինք։ Մի անգամ գրկել ընդամենը, ասում մի շաբաթ մեջքս ցաված։ Գնա պարապի։ Ժողովուրդ Գնա պարապի։ 15 անգամ, 15 անգամ ես գրկել եմ։ Ընդամենը 5 դուբլ է եղել, 5 դուբլ ընդամենը վերցրել է, դրել է աջ։ Էդ է եղել։ Ինքը մի շաբաթ լացը գցեց։ Պրոյեկտի վերջում գաղտնիքներ կբացեմ, թե ովքեր են իրականում նրանք։ Ես իրական շատ եմ մտածել այս հարցի շուրջ, բայց ես իմ կերպարը շատ-շատ եմ սիրել ու նրան հասկացա, որ ոչ նրան հասկացա, որ ոչ մի ուրիշ կերպար չէի ուզի մարմնավորել ու Ժասմինի կերպարը կարծում եմ ստացվել է, որովհետև երեկ առաջի սերիան դուրս է եկել ու այսօր արձագանքները շատ լավն են։ Երեխեք սուտ է ասում, ինքն Իրանք կերպարի համար իմ մտերիմ ընկերներն են։ Հա։ Դե լավ է։ Ինքն է Սևակն է։ Ոչ մեկին, մենակ իմը։ Երևի մեկ է տնօրենինս խոլը էլի։ Հերիք է քեզ այնպես պահես, ասես ես էստեղ չեմ։ Ինձ այսօր զանգեց, անունը սխալ, ասում եմ, շատ սիրուն էր, մի փայլուն օր, ասում եմ մի գեղեցիկ օր, պապա։ Մի փայլուն օր ասում։ Բայց նայել է, հա, արդեն իրան դուր է եկել, ասում է հետաքրքիր է։ Իսկ ըստ իր աղջիկն ավելի լավ խաղում թե դու։ Երկուսը վատ ենք խաղում։ Հետաքրքիր կերպար է, Դավիթի կերպարը, թե ոնց է ինքը փորձում բուլինգ անի, բայց մյուսը չի թողում իրեն, որ ինքը բուլինգ անի։ Ոտով ավելի արագ են հասնում, քան Կարենը երեք ոտով։ Աչք կա կերպարիդ վրա, մի քանիս են էլ։ Բոլորը կռվում էին սկզբից իմ կերպարի համար։ Մասնագետները իրենց սուր աչքով ընտրեցին ինձ։ Չլինի գլուխգովալ չլինի։ Մերոնք այո, շատ են հավանել, բոլորը քննարկում են եւ մերոնց դա ոգևորում է, որ բոլորը խոսում են իրենց որդուց, իրենց թոռնիկից։ Հույս ունեին, որ կդառնաս ինչ-որ մեկը։ Չէ։ Չէ, իրանք չէին հավատում ինձ, Արաքս։ Դասատուները։ Դասատուներին ես ասում էի ինչ եմ ուզում դառնամ։ Իրանք տենց թերահավատորեն էին մոտիկանում իմ ասածներին։ Ինչը վերաբերվում է Մելսին, որ օ, շատ շնորհակալություն։ Ինչը վերա Մերսի։ Ինչը վերաբերվում է Մելսին, որ իրան միշտ քննարկում են, ինձ ավելի շատ քննադատում են, բայց կերպարը սենց ընթացքում ինքը կբացվի ու սա դե իմ հալել ընկերն է, իմ հալել զուլալն է։ Էսպիսին, չէ, այդ կերպարի հետ ընդհանրապես կապ չունեմ, բայց հանդիսատեսը հաստատ կհասկանա։ Սենց կերպար հաստատ դպրոցում ոնց է չլինի կլինեն լիքը, ինձ հաստատ կհասկանան այտենց մարդիկ։ Դավիթ։ Ահա, իրան կուզեիր խաղալ, եթե քեզ չխաղալ։ Չէ, իր մոտ շատ լավ է ստացվում։ Դավիթը շատ եմ սիրում, խարիզմատիկ։ Ինչի՞։ Ուզում էիր մինչև վերջ լսեիր, խանգարեցի։ Չես թողում քո ընկերը խոսքը վերջացնի։ 8 ժամը խոսք ես կազմում, արագ ասա, այս մարդու վլոգը 15 րոպե չի։ Քանի րոպե է։ Ինձ արդեն չես սիրում այս ֆիլմում, ես արդեն վրդովված եմ, բոլոր վատ կոմենտները միայն իմ մասին են։ Ես վատը չեմ։ Այո, նայել եմ, շատ եմ հավանել։ Ահավոր մեծ էմոցիաներով եմ նայել այդ առաջի սերիան, հենց չկար իմ տեսարանները։ Առաջի սերիայում Ժասմինին եմ սիրել, խեմ իրանից տպավորված, որովհետև նկարվել եմ իր հետ, բայց չեմ իմացել, որ իր կերպարը տենց ինքնավստահ կերպար, ասես։ Ես ինձ ներում եմ, որովհետև իրավունք ունեմ տարօրինակ լինել։ Հետո երևի Կարենի կերպարը, Գոռան։ Ես էլ ինձ եմ ներում, որովհետև կարամ ուրիշներից տարբերվեմ։ Ու Վարդանը, լավ, ու Վարդանը։ Ու Վարդանը։ Ես ուզում եմ ինքնիվիրով բրդուճ։ Մենակ ճիշտ սննդակարգ ենք պահում, հա լավ, սասնիկը չէ լավ։ Բարև ձեզ։ Որ գրում եմ, որ ես շատ սիրում եմ, ես սպասում եմ այդ կոմենտներին։ Այսինքն երկու հատ սուտ ես ասում, մի հատ ճիշտ։ Պիտի մեկը սա Ասեք, գուշակել է, ասա գուշակել։ Ես առաջինը, ես Ինա Տիտանյանի հետ գինի եմ խմել։ Երկրորդը Ռազմիկ Կայմյանի լավքին մեր դաչայում ա Երկուսը ճիշտ է, հա։ Ու երրորդը պապան ա ինձ էս դերը։ Դե դասը։ Այդ պապան հաստատ դերը չի տվել, գիտեմ։ Ուրիշ ասեք։ Բանը, Գինին ինձ ա, մա չես երկրորդը։ հավատում եմ Ռազմիկ Կամյանին։ Ես Ռազմիկ Կամյանին հավատում։ Ոնց կարող տենց բան մտածել։ Ոնց կարող, չէ՞։ Ասա, ասա։ Այո! Իմ բարձի տակ դրած է դանակ։ Ես հաց չեմ օգտագործում, մրջուն եմ ուտում։ Փոքր ժամանակվա վախը։ Տեքստ ապրատի անելու։ Էլը հեկետե, մեկետեկե, չեկերեկե բեկետե, օլո հոմո ճուճու, կալամատա։ Այս այսօրվա իմ երկրորդ լուքն է։ Բայց չգիտեմ որ սերիա։ Լավ, հավանում ես լուքերս։ Շատ, ճիշտ ես հագնում։ Ասեի լուքերը։ Դու ես։ Ժոտա, էլի։ Սանը նկարվում է, մենք սպասում ենք մեր մուտքին։ Առաջին մուտքն է։ Հաջողություն մաղթեք եւ այլն։ Գրեք, հաջողություն ենք քեզ մաղթում եւ սպասում ենք։ Այս որտեղ ավելի շուտ կտեսենք, քան սերիա։ Խոսում եք իրար հետ։ Սպասում եմ ավարտես։ Ամենաշատը Վարդանին։ Մենք ում IQ-ն 120-ից բարձր է, դասարանում մի հատ առանձին անկյուն ունենք, հավաքում ենք, աշխատում ենք, որ աննկատ մնանք։ Ասեց ինքը, ես չեմ, ես բան չարեց, ինքը ասեց։ Վարդանին։ Ես բոլորդ հետևեք Արաքսի YouTube-յան ալիքին, լինելու են լիքը ուրախ եւ սիրուն վիդեոներ, մնացածն էլ կասի Լյովը։ Ինչ կա սաղ դինելու են, սաղ հետաքրքիր է, ինչ կա հետևեք։ Միացրեք զանգակի կոճակը, բաժանորդագրվեք եւ գրեք մեկնաբանություններ։ Խաղում ենք նորմալա թե նորմալա չի Լիլիթի հետ։ Նորմալ է, որ սիրտի։